Դեսպանի պաշտոնական առաջին այցներ Լոռու մարզ, չնայած որ մարզի բնությանը որոշակի ծանոթ է։ Դեսպանը նշեց, որ Հայաստանի ու հայերի մասին ավելի շատ տեղեկացվել է հենց Արգենտինայում ապրող շուրջ 150-ից 160 հազար հայերից, ովքեր ակտիվ մասնակից են Արգենտինայի հասարակական, քաղաքական, տնտեսական ու մշակութային կյանքին։ Հայերն արգենտինացիների լավագույն բարեկամներն են։ Մենք եղել ենք պետական մակարդակով, քանի որ Արգենտինայի դեսպանությունը Հայաստանը համարում է ոչ միայն Երևանը, նաև Երևանից դուրս մարզերը։ Լոռին հանդիսանում է Հայաստանի Հանրապետության լավագույն մարզերից մեկը, ու մեր երկիրը մեծ ցանկություն ունի ծրագրեր իրականացնելու։ Ներդրումներ կատարելու նաև այստեղ։ Մեր այցի նպատակն է գտնել ընդհանուր եզեր համագործակցության համար ձեր մարզի հետ։ Դեսպանը համագործակցության առաջարկներով էլ հանդես եկավ, նա առաջարկեց համագործակցել հատկապես գյուղատնտեսության, մշակույթի, զբոսաշրջության ոլորտներում։ Արթուր Նալբանդյան իր հերթին ողջունելով Դեսպանին շնորհակալություն հայտնեց մարզայցելելու և հայ ժողովրդի հանդեպ ունեցած ջերմ վերաբերմունքի համար, կարևորելով հայ-արգենտինական հարաբերությունները։ Մարզպետը ներկայացրեց նաև մարզի առանձնահատկությունները, պատմամշակութային արժեքներն ու զարգացման ուղիները։ Մենք իրոք կարող ենք որոշ համագործակցության եզրեր գտնել, տեսնել մարզերի հնարավորությունները, հատկապես ձեր թվարկած ոլորտներում՝ գյուղատնտեսություն և մշակույթ։ Ինչ վերաբերվում է մեր մարզի պատրաստականությանը, ապա պետք է ասեմ, որ մենք ունենք այդ փորձը տարբեր երկրների հետ համագործակցելու և ունենք նաև ստորագրված պայմանագրեր, հուշագրեր և պատրաստ ենք նաև ձեր առաջարկությունները քննարկել։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։